İnşpes gidek ye pratis tuhtu iser doğu tüne engiz kısel. Vorde karevor gıdank ay tuhtu serdel kanivor ay tuhtu mez şat lav zevav nergayatsın me Kristosi anzi ev gorza. Aynder nergayatsvadze Kristosi anzi vor inke Գերագույնը, նախաբադիվ է, գերազանց է, աննման է ինքը, ամեն բարի եւ բոլորի նկատմամբ։ Ինքը ավելի լավ է, ավելի աղեգ է մարգարեների նկատմամբ, հրեշտակների նկատմամբ, Մովսեսի նկատմամբ, Ահարոնի եւ ամեն բանի նկատմամբ։ Հիսուս իր անձով եւ գործով նախաբադի վե բոլորից ուրեմն մենք սկսել ենք այդ թուղթը սերդել եւ մենք հասանք մի դեղ որտեղ որ մենք սկսեցինք սերդել հրեշտակների մասին քանի որ գրվեց որ ինքը անչափ ավելի եղավ հրեշտակներեն որչաբանոց մե ավելի աղեկ անուն ժառանգեց Հիսուս ավելի եղավ հրեշտակներեն Հրեշտակների մասին որոշ ձեզի խոսեցինք եւ դարձյալ պիտի խոսենք, որպեսզի մենք որոշ շապով գաղափար ունենանք հրեշտակների մասին, թե ովքեր են նրանք։ Նախ եւ առաջ խոսեցի ձեզ հետ մի քանի անգամներ դերոջ հրեշտակի վրայով։ Դերոջ հրեշտակը, որտեղ որ հիշված է Սուրբ Գրքի մեջ, այնտեղ նաեւ հիշադակություն կա նրա աստվածության մասին։ Դերոջ հրեշտակը բարձ սովորական հրեշտակ չէ։ Դերոջ հրեշտակը Քրիստոս ինքն է հին ուղտի ժամանակ իր մարմնարությունից առաջ։ Մենք տեսանք, թե ինչպես դերոջ հրեշտակը մորենի գրագով Մովսեսին երևացավ։ Եվ քիչ հետո, երբ որ Մովսես հետաքրքրվեց, թե այդ ինչ բան է, որ մորենին այրվում է, Եվ չի սպարվում։ Եվ այս անգամ մորենի մեջից դերը իրեն խոսեց։ Ուրեմն նկատեցեք աստիճանական փոփոխությունը։ Հրեշտակը երևացավ մորենի մեջ, հետո դերը խոսեց մորենի մեջից. Մովսես, Մովսես, ոտքերիցդ կոշիկները թանիր։ Հետո երբ որ ավելի մոտեցավ, ասավ. Ես եմ քու հորդ Աբրահամի, Իսահակի, Հակոբի Աստվածը, դերոջ հրեշտակը եղավ Աբրահամի Աստվածը։ Եվ հետո բացեի բաց ասվեց, ես եմ Եհովա, քու հորդ Աստվածը։ Հրեշտակը, դերոջ հրեշտակը անվանվեց Եհովա։ Սա է իմ անունս ասեց Հավիգյան հիշադակի համար։ Եվ մենք գիտենք, որ Երից կրկի մեջ դարձյալ խոսեցինք, երբ որ դերոջ հրեշտակի մասին խոսում էինք, խոսեցինք, թե ինչպես Աստված Մովսեսին ասեց, «Քո առջևից մի հրեշտակ պիտի ուղարկեմ, զգույշ եղիր նրան աննազան չլինես, քանի որ իմ անունս նրա վրա գոչված է»։ Դերոջ անունը Եհովա, հրեշտակի անունը Եհովա է։ Ուրեմն դերոջ հրեշտակը Որտեղ որ հիշված է Սուրբ Գրքի մեջ, նաև հիշված է նրա աստվածությունը, եւ ինքը Քրիստոսն է իր մարմնարությունից առաջ։ Բավական վկայություններ բերինք այս մասին, բայց մենք ասեցինք, որ հրեշտակների մասին պիտի շարունակենք նյութը, որպեսզի որոշ շապով դեյակ լինենք մենք, թե ովքեր են նրանք, եւ ասեցինք, որ չորս կարգի բաժանեցինք Աստծո հավատարի հրեշտակները, որոնք ջանում են Աստծո հաջելի ձևով նրա կամքը կատարել։ Նաև մենք մի խոսենք ձեզ հետ դարդարոսը իջած հրեշտակների մասին, որոնք ուրիշ կարգի հրեշտակներ են, նաև սատանայի հրեշտակների մասին, սրանք էլ տարբեր կարգի հրեշտակներ են, նաև դևերի մասին, որոշ ձեզի գաղափար պիտի տանք ժամանակի ընթացքում։
Ուրեմն մի նյութ, որը սրանից մի 15 տարի առաջ խոսել էինք, եւ դարձյալ պիտի գրգնենք, քանի որ գրգնությունը գիտության մայրն է, եւ թերևս ձեզանի շատերն էլ չեն լսել այդ մասին. Ինչը վերնագիրը հետեւյալն է. հոգեղեն աշխարհի հարաբերությունը բնական աշխարհի հետ. Կամ հոգեղեն էակների փոխգործակցությունը նրանց հետ, որոնք փրկությունը պիտի ժառանգեն. Ուրեմն հրեշտակների հարաբերությունը մարդկանց հետ. Ուրեմն Սուրբ Գրքի մեջ շատ հրաշքներ և շատ անհասկանալի բաներ կարելի է բացադրել, եթե մենք կարողանանք հասկանալ հոգեղեն աշխարհի գործակցությունը նյութական աշխարհի հետ. Օրինակներով իրի խոսենք, օրինակներով, առաջի օրինակը, որ իրի վերցնենք, դա Երիկովի բարիսների փլվելն է. Անշուշտ մեզանից շատերս գիտենք այդ պատմությունը, միգուցե շատերս էլ չենք լսել, ամենայն դեպս մեզ համար շատ հետաքրքիր է, թե ինչպես Երիկովի բարիսները փուլ եկան. Սրա համար մենք պետք է որ գարտանք Հեսուի գրքից 6-րդ գլուխ և առաջի համարը. Գարտան մի քանի համարներ. Ու Երիկով Իսրայելի որդիներուն պատճառավ ամուր գերբով փակված էր, ելող մտնող չկար, և դերը Հեսուի ասեց. Նայե, Երիկովը ու անոր թագավորը և զորավոր գդրիչները կու ձերքը տվի, ուստի ամեն պատերազմական մարդիկը քաղաքին բոլորդիկը դառնալով մեկ անգամ քաղաքի բոլորդիկը բդդիկ, 6 օր այսպես ընես, և դաբնագին առջև 7 քահանա 7 հոբելյան փողերը առնեն, ու 7-րդ օրը քաղաքի մոլորդիկը 7 անգամ բդդիկ, և քահանաները փողերը հնչեցնեն, ու երբ հոբելյան եղջյուրները երկար հնչեցնեն, և դուք փողերուն ձայնը լսեք, բոլոր ժողովուրդը մեծ աղաղակը հանե, և քաղաքին բարիսները վար պիտի ինան, ու ժողովուրդին ամեն մեկը շիտակ առաջ երթալով ներս պիտի մտնե։ Ուրեմն ժողովուրդը պատվերը ստացավ, Երիկովի բնակիչները Իսրայելի ժողովրդի ահից ու դողից փակված էին ներսը, մտնող ելող չգար, և Իսրայելը պատվեր ստացավ, որպեսի օրը մեկ բդույթ կատարեն Երիկով քաղաքի բարիսվի շուրջը, 4 կողմը, բայց 7-րդ օրը 7 անգամ պիտի բդդվեին, և դրանից հետո հոբելյան փողերը պիտի հնչեցնեին քահանաները, և երբ որ հոբելյան փողերը հնչվեր, ժողովուրդը բոլորը միասին մեծ աղաղակով պիտի աղաղակեին, և ասվեց, որ դրանից հետո բարիսները պիտի փլվեն։ Եվ այս դեպքը նույնությամբ կատարվեց, այդպես էլ արին, 7 անգամ բդդվեցին 7-րդ օրը, հոբելյան փողերը հնչվեց, բարձր ձայնով աղաղակեցին և բարիսները փլան։ Ուրեմն նայենք սրա բացադրությունը, թե դա ինչպես եղավ։ Շատերը կարծում են, որ երկրաշարժ պատահեց այդ ժամանակ և բարիսները փլան, և Երիկովի բնակիչները հոգեբանական ձանր մի վիճակ էին գրում այդ ժամանակ, և երկրաշարժը դեղի ունեցավ, և բարիսները վար փլան։ Սուրբ Գրքի մեջ, երբ որ մենք կարդում ենք, այսպիսի մի բանի չենք հանդիպում, վկայություն չկա, որ նրանից առաջ, կամ այդ դեպքից հետո,
այդ շրջանում երկրաշարժ դեղի ունեցած լինի։ Ոչ էլ Հեսու նման մի ձև գործածեց մի ուրիշ քաղաք գրավելու համար։ Եվ էլ հետաքրքրական է, որ եթե երկրաշարժ լիներ, դուներն էլ պիտի փլվեին, ոչ միայն բալիստները, նաև դուների հետ միասին, երբ բալիստները փլվեին, Ռահաբի դունը բալիստի վրա էր, Ռահաբի դունն էլ պիտի փլվեր, և քանի որ Ռահաբը խոստում ուներ ինքը, այդ կինը, քանի որ երբ որ Իսրայելի որդիները լրդես եկան և լրդեսեցին, Ռահաբը նրանց իր դունը բահեց, և ինքը հավատաց, որ նրանք պիտի գրավեն Երիքովը, և լրդեսները խոստացան իրեն և իր ընտանիքին բահեն, և պատվիրեցին, որպեսի բադուանից կարմիր մի ժամավեն գաղի ինքը։ Ուրեմ, եթե երկրաշարժ հետևանքով լիներ, Ռահաբի դունն էլ պիտի քանդվեր, որտեղ բարիսպի վրա էր, և դուներն էլ պիտի քանդվեին, բայց մենք տեսանք, դուները չքանդվեցին, Ռահաբի դունը, որ բարիսպի վրա էր, այդ մասն էլ չփլվեց, միայն բարիսպները վարին գան։ Ուրիշներն էլ գարձում են, որ զորավոր ձայնի մո ազդեցության տակ բարիսները փլվեցին։ Այսինքն, երբ որ ժողովուրդը միաբերան բարձր ձայնով աղաղակեցին, ձայնային ալիք առաջացավ, և այդ ձայնի հաջախականության հետևանքով բարիսները փլան։ Սա էլ անհավանական է և անընդունելի։ Ուրեմն, բացադրությունը և վերլուծելու համար մենք պիտի գարտանք մի քանի ամեր վերևից և դեսնենք ինչ է գաղտնիկը։ Ուրեմն, 5-րդ գլխի 13 համարից կարտամ, 2 համար, երբ Հեսու Երիքովի մոտ էր, աչքերը վերցնելով տեսավ, որ ահա իր դիմաց մարդ մգայներ էր, և անոր ձեռքը մերկ սուր մգար, ու Հեսու անոր մոտենալով անոր ասավ. Մեզ մեզ ես, թե մեր թշնամիներեն ես։ Եվ անիկը ասավ, ոչ, այ ես Տերոջը զորավարն եմ, ու հիմա եկա։ Հեսու չճանաչեց, գարձեց սովորական մի մարդ է, և հարցրեց, մեզանից ես, թե թշնամիների կողմից ես։ Բայց նա ասեց, ես Տերոջը զորավարն եմ, ու հիմա եկա։ Եվ մենք ձեզ ասեցինք անցյալ անգամ, որ սա ինքը Քրիստոսն էր, Տերոջը զորավարը, Տերոջը հրեշտակը, Քրիստոսն էր հին ուղտի ժամանակ իր մարմնարությունից առաջ, ինքը Տերոջը զորավարն է։ Ես ձեզի մի քանի համարներ գարտամ, օրինակի համար գարտամ ձեզի Սաղմոսի գրքից, Սաղմոս 24-ը, ով դրներ գլուխտիդ վեր վերցուցեք, ու վերցուցեք ով հավիգենական դրներ, որպեսի պարած թագավորը մտնե։ Ով է այս պարած թագավորը, գարող ու հզոր դերը, պատերազմի մեջ հզոր դերը։ Ով է այս պարած թագավորը, պատերազմի մեջ հզոր դերը, ով դրներ գլուխտիդ վեր վերցուցեք, ու վերցուցեք ով հավիգենական դրներ, որպեսի պարած թագավորը մտնե։ Ով է այս պարած թագավորը, զորքերի դերը, ինքն է պարած թագավորը։ Պարած թագավորը Քրիստոսն է, ինքը զորքերի դերն է, զորքերի հրամանադարն է ինքը, և եկավ Հեսուին։ Եթե մենք հայտնության գրքից կարտանք, Հայտնություն 19-րդ գլխի մեջ, դասնմեկ համարից, և դեսա երկինքը բացված, և ահա ջերմակ ձիմը ու անով վրա հեծնողը հավադարիմ ու ճշմարիտ կսվի, և արդարությամ դադաստան կդեսնե ու կպատերազմի։ Եվ անոր աչկերը գրագի բոցի բես էին, ու անոր գլխում վրա շատ թաքեր գային,
U gervats anumma uner zormega chegider batmiayn ink yev arginov nergvats handerts makerer u anor anuna ban astodzogasvi u yerginki mech yogos zorkera anor yedeven gertayin germak tierov germak umakur bezner hakats yev anor bernen srat surma geller vorbesi anov azgere zarne u ink yergate gavazanov bidi hovezanong u amenagal astodzo Sastik parmukyan gini hınzana inke vidi gohe. Yevir batmucani vira, uir azdari vira gırvat girme uner. Takavor takavorats, yevdeye derans. Uremen, voç ayes deroçe zoravarnem. O versa, Kristos'a. Hesuin yere vatsoğa Kristos ner. Yev savhima yega. Եվ Հեսու երեսի վրա գետինը ինգավ ու երկրպագություն նրավ եւ անոր ասավ Իմ դերս իր ձարային ինչ կհրամայե Եվ նա ասեց Ոտկերից այդ կոշիկները թանի որտեւ գայնած տեղը սուրբ է Ինչ ներ սուրբ գայնած տեղը դե դերոջ ներգայությունը որտեւ Աստծո ներգայությունը գար Աստծո ներգայությունը սուրբ էր Ոտկերից այդ կոշիկները թանե Ու Հեսու այնպես արավ։ Ուրեմն մենք ինչ ենք հասկանում։ Դերոջը զորավարը Հեսուին հրահանգ տվեց։ Ուրեմն հաջորդ կլխի երկրորդ համարի մեջ կարդում ենք։ Եվ դերը Հեսուի ասավ. Նայե Երիկով ու անոր թագավորը եւ զորավոր գդրիչները քու ձեր կտվի։ Դերոջը զորավորը իրեն հրահանգեց Երիկովը քու ձեր կտվի մի այն ձեր անելիք բանը այս է 6 օր 4 կողմը դարձեք 7-րդ օրը 7 անգամ դարձեք փողերը հնչեցրեք բարձր ձայնով աղաղակեք մնացածը մեր գործն է դերոջը զորավարի գործն է դերոջը զորքի գործն է հրեշտակների գործն է եւ այդպես էլ եղավ երբ որ նրանք կադարեցին իրենց բաժինը Մնացածը, մնացած բաժինը դերոջը զորավարի զորքն էր, հրեշտակներն էր, որ բարիսները փլեցին եւ վար ընկան բարիսները եւ իրենք մտան քաղաքը եւ նվաճեցին, գրավեցին։ Ուրեմն այս էր բացառությունը, թե ինչպես Երիկովի բարիսները փլան։ Որբեսի սրանց ավելյալ աբացույցներ մենք վերցնենք որ բարիսմերը փլողները հրեշտակներն էին եւ ոչ թե երկրաշարժը կամ ձայնային դատանումները մենք ձեզ հետ միասին կարդանք առաջին մնացորդած 14-րդ գլխից Եվ պարեշտացիկ նորեն մեի մնալ հովիդին մեջ տարածվեցան։ Ուրեմն երբ որ Դավիթ թագավոր ուծվեց, պարեշտացիները ուզեցին հարցակվել Դավիթի վրա եւ Դավիթը ինքը դերոջը հարցրեց եւ դերը ասեց մի վախեցի, քու ձեռքը մատնեցի։ Եվ ելան ու ջարդեցին պարեշտացիներին։ Պարեշտացիներն էլ գիտեք ովքեր են։ Ներգայիս մաղեստինցիները երևակայեցեք այն ժամանակվանից դեր պատերազմ ունեն եւ այդ պատերազմը չի վերջացել մաղեստինցիները գազայի շրջանը եւ պղեշտացիները դարձյալ հովիդի մեջ տարածվեցին եւ Դավիթ նորեն Աստծո հարցուց եւ Աստված անորը ասավ անոնց երևեն չելես հապա անոնց բոլորդիկը բդդելով թթենիներու գոմեն անոնց վրա երթաս Ինչ լավ է երբ որ դերոջը հարցնում ես գարանտի Աստված ասում է մի վախեցի ելի Ինչ մեծ վստահություն Երբ որ մենք վստահ ենք երբ որ մի բան ենք անում վստահ ենք որ դա դերոջը գամքի համաձայն է ինչպիսի համարձակություն մենք ունենք այդ ժամանակ Գասկած չգա մեր մեջ Եվ մենք վստահ գլինենք
Եվ գիտենք, որ նրա վերջը հաջողություն է։ Անշուշտ դերոջը հարցնում էր Դավիթ, ինչպես էր հարցնում այդ ժամանակվա քահանան, ով որ էր ասենք Աբիաթարը կամ ով, Եփուդը ուներ եւ Ուրիմն ու Թումիմը ուներ այդ ժամանակ կար, բայց հետագային այդ վերացավ։ Դրա միջոցով հարցնում էր եւ Աստված պատասխաներ տալիս։ Եվ Աստված ինչ ասեց։ Անոնց երևեն չելես, այսինքն մի հարցակվի նրանց վրա։ Բայց ինչ արա, նրանց բոլորդիկը բդդելով այդտեղ թթենիներ գային, թութի ձարեր գային։ Թութը գիտեք, չէ, հայաստանցիները բոլորդ էլ թութ կերել եք, ջերմակ թութ, սև թութ։ Թթենիների գոմեն անոնց վրա երտաս։ Ու երբ թթենիներուն գլուխը քալվածքի մը ձայն լսես, այն ադեմ բադերազմելու ելես, քանզի Աստված կու ձերքդ պիտի ել, արջևդ պիտի ելլե, բաղիշտացոց բանակը զառնելու համար։ Եվ Դավիթ այնպես արավ, ինչպես Աստված իրեն հրամայեց։ Ուրեմն Աստված ասավ, թթենիներու գլուխը, երբ որ քալվածքի մը ձայն լսես, այն ադեմ բադերազմելու ելես, քանզի Աստված քո առջևդ պիտի ելլե, բաղիշտացոց բանակը զառնելու համար։ Ուրեմն այստեղ նույնպես մենք տեսանք հրեշտակների գործակցությունը մարդկանց հետ միասին։ Սրանց ներկայությունը թթենիների վրա պիտի լիներ, Աստված ասավ, երբ որ թթենիների գլուխը քայլվածքի ձայն շարժում լսես, ովքեր էին դրանք, այդ ինչ ոտքի ձայներ էին, այդ ինչ շարժում էր, Աստծո զորքն էր, բանակը, հրեշտակների բանակը, երբ որ լսես այդ ձայները, ուրեմն մի վախեցի, գնա։ Ուրեմն ինչ եղավ, իրոք հրեշտակների բանակը հարվածեց փղշտացիներին, նախքան Դավիթի բանակը ինքը արդեն կհարձակվեր։ Ուրեմն այսպես տեսանք հրեշտակների փոխգործակցությունը մարդկանց հետ։ Գամ ինչպես որ մենք Եբրայցի թուղթի մեջ կարդացինք, անոնք ամենը սպասավորող հոգիներ են, որոնք սպասավորության կխրգվեն, նրանց որ փրկությունը պիտի ժառանգեն, նրանք սպասավորող հոգիներ են, նրանք ծառայող հոգիներ են եւ ծառայության կխրգվեն, նրանց համար որ փրկություն պիտի ժառանգեն, նրանք Աստծո զորքն են, հրեշտակները։ Վստահաբար պիտի ասենք, որ Քրիստոսի ծննդյան առիթով մենք խոսել էինք Բեթլեհեմի աստղի մասին, դարձյալ հիշենք նրանք, որ դեղյակ չեն։ Ուրեմն երբ որ Դեր Իսուս պիտի ծնվեր, իր ծնվելու ժամանակները եկավ, արևելքի մեջ մոգերը տեսան մի արդասովոր աստղ երկնքի մեջ, որը ցույց էր տալիս Դեր Իսուսի մոդալուտ ծնունդը։ Ուրեմն մոգեր երբ որ աստղը տեսան, հասկացան, իրենք հասկացան, եթե ոչ ինչու համար իրենք արևելքից ելան եւ եկան Երուսաղեմ, ուրեմն հասկացան իրենք աստղը տեսնելով, որ դա խորհրդանշում էր Իսուսի ծնունդը, թագավորի ծնունդը, եւ եկան Երուսաղեմ։ Եվ շատ բնական էր, որ քանի որ թագավորը պիտի ծնվեր, որտեղ կարող է ծնվել, մայրաքաղաքում կամ Բալադում, եւ ուղղակի Բալադ գնացին իրենք։ Հերովտեսի Բալադ եկան, ու երբ որ Հերովտեսի տեսան, նրանցից ուղղություն վերցրին, որ թագավորը Բեթլեհեմում պետք է ծնվի, Երուսաղեմից ելան, որպեսզի Բեթլեհեմ գնան, եւ երբ որ գնում էին իրենք ճանապարհին, ինչ որ արևելքի մեջ տեսեր էին, նույն աստղը դարձյալ իրենք տեսան
որ իրենց արջևից գերտար, ու երբ որ տեսան, մեծ ուրախությունով ուրախացան։ Մատթեոս 2-րդ գլուխ 9-ն համար։ Ուրեմն, երբ գերտային աստղը, որ հայտնվեց, անոնց արջևից գնաց, եւ եկավ, կամաց-կամաց եկավ, շատ բարձրությունից չէ, ավելի ցածր, կամաց-կամաց նրանց արջևից գնաց, եկավ մանուկի եղած տանը վրա գանգնեց։ Եվ ցույց տվեց, թե ինքը մանուկը որտեղ է։ Հետո ինքը անհայտացավ։ Այս աստղի մասին էլ շատ բացատրություններ կան, բայց շատերը անընդունելի են, որտեղ գարձում են, որ ինչ-որ այդ աստղը հատուկ մի աստղ էր, աստղ գոմից խրգված, որ պիտի ցույց տար մանուկի ծննդյան վայրը, կամ ոմանք գարձում են, որ ինչ-որ այդ ժամանակ հաշվարկում են աստղագետները, որ մի քանի մոլորակ մեկ գծի վրա գալով ավելի փայլուն արդասովոր ձևով են երևացել եւ այլն, բայց այս բոլոր բացատրությունները անընդունելի են եւ ոչ բավարար։ Ուրեմն նախ եւ առաջ պետք է աստղը ներգայացներ ինչ-որ հատուկ մի հայտնություն։ Աստղը դեսնելով մոգերը պետք է որ հասկանային, ինքը հատուկ մի հայտնություն պետք է որ ունենար, որպեսի մոգերի ուշադրությունը գրավեր։ Եվ այդ աստղը պետք է որ լիներ շարժուն։ Հիմա մենք երկնքի մեջ աստղերը որ նայենք, դարիներով գանգնիր և նայիր, դու չես տեսնի, որ նրանք շարժվեն։ Նրանց շարժումը չես նկատի դու, թեև նրանք շարժվում են մեծ արագությամբ, բայց նրանց շարժումը դու չես նկատի։ Այս աստղը շարժուն էր, նրանց առջևից գնաց և ցույց տվեց, թե մանուկը որտեղ է։ Երբ նրանք Երուսաղեմից ելան, աստղը իրենց առջևից գնաց և ցույց տվեց, թե մանուկը որտեղ է։ Ուրեմն ամենահավանական բացատրությունը այդ աստղի մասին այն է, որ ինքը մի հրեշտակ էր, որը լուսապայլ ինքը աստղի գերբարանք էր արել և մոգերի ուշադրությունը գրավեց և մոգերի առջևից գնաց ոչ շատ բարձությամբ, և գնաց ուղագի մանուկի եղած տանը վրա գանգնեց և ցույց տվեց, որ մանուկ թագավորը այդտեղ է։ Ուրեմն, մենք գիտենք, որ այդ ժամանակները, Հիսուսի ծննդյան ժամանակ, հրեշտակները շատ զբաղված էին և երկինք ու երկիրը վերև ու ներքև էին անում այդ ժամանակ, և տեսանք հրեշտակը եկավ և նախ Զաքարիայի ավերիս տվավ Հովհաննես Մկրտիչի համար, որ որդի պիտի ունենա, հետո գնաց Մարիամին և ավետեց, որ Հիսուսը պիտի ծնվեր, և մի հրեշտակ էլ եկավ հովիվներին ավետեց Հիսուսի ծննդյան մասին, ուրեմն տեսնում ենք, որ հրեշտակները շատ զբաղված էին այդ ժամանակ։ Ուրեմն հարց է առաջանում, ինչու համար այդ աստղն էլ մի հրեշտակ պիտի չլիներ, որ մոգերին ինքը առաջնորդ էր։ Ուրեմն շատ բնական էր սա, որ մոգերը առաջնորդող աստղը մի հրեշտակ էր, որ նրանց առջևից գնաց։ Ուրեմն նրանք սպասավորող հոգիներ են, որոնք սպասավորության կղրգվեն։ Այս նպատակով մի լավ օրինակ կա հրեշտակի աստղի ձևով գերբարանք առնելու համար։ Մենք
Հայտնության գիրքը եթե գարտանք Հայտնության գրքի 9-րդ գլխի մեջը մենք այսպեսի մի օրինակ ունենք Եվ Եփոր 5-րդ հրեշտակը փողանջեցրեց դեսա որ երկինքեն աստղմը ինգավ երկրի վրա Եվ անդունդի գուբի բանալին անոր դրվեցավ ու անդունդին գուբը բացավ ու այն գուբեն ձուխկելներ մեծ հնոցի մը ձուխի պես ու խավարեցավ արևը ու օդը գուբի ձուխեն ուրեմն երկինքեն աստղմը ինգավ Եվ անդունդի բանալին նրա ձերքը դրվեց Եվ ինքը անդունդի գուբը բացավ գարձում եք աստղը ձերք ունի որ կարողանա բանալի բռնի Եվ գուբը բացի որպեսի այնտեղից չար ոգիները դուրս գան Իհարկե ոչ Ուրեմն սա աստղը հիշված աստղը մի հրեշտակ էր ինքը որ անդունդի ինքը նաև իշխանն էր Ուրեմն հաջող հնարավոր է որ հրեշտակները քանի որ գրված է սատանայի համար որ ինքը լուսավոր հրեշտակ է լուսավոր հրեշտակի պես կարող է երևալ Ուրեմն հրեշտակները կարող են աստղի պես փայլուն աստղի պես երևալ որտեվ իր հրեշտակները հոգիներ գնե եւ իր բաշտոնյաները գրագի բոց այդպես գրված էր Եբրայեցի ստուգտի մեջ Ուրեմն գրագի բոց կարող է լինել հրեշտակը եւ փայլուն աստղի պես կարող է ինքը երևալ Ուրեմն աստղերը մոքերին առաջնորդողը իրական մի աստղ չէր, ապա հրեշտակ էր որպեսի լինելիք մարգարեությունը իրականացվի ինչպես որ գրված էր որ Հակոբե աստղը պիտի ձագի եւ գիտենք որ մոգերը դեղյակ էին այդ բաներին Ուրեմն հրեշտակների ծառայությունը կարելի է դեսնել Սուրբ Գրքի բոլոր էջերի մեջ ոչ միայն նրանք ղարգվում են ծառայելու նրանց որ փրկությունը բիլի ժառանգեն նաև գրված է որ աստծո հրեշտակները ձեզ բիլի բայեն որպեսզի ձեր ոտքերը քարի չզարմեք Եվ ինչպես Հիսուս ասեց այս հրեշտակները սրանց հրեշտակները, երեխաների հրեշտակները ամեն օր իմ երկնավոր հորս երեսը կտեսնեն։ Մենք վկայություններ ունենք Սուրբ Գրքից, տեսնում ենք, որ քերովբեները եթեմական բարդեզը դրվեցին նախ, գենաց ձարի ճամփան պահելու համար։ Երբ ժամանակը եկավ, Սոդոմ Գոմորա այրելու, դերը երկու հրեշտակներ ղրգեց եւ նրանք Սոդոմ Գոմորը հարվածեցին ձձումպով վառեցին եւ այրվեց Բետելի մեջ Հակոբը տեսավ թե ինչպես հրեշտակները գելլեին ու գիշնեին սանդուղի վրա երկինք ու երկիր գաբելային իրար Ծերունդոս 28:10-19 համարները Երբ Եղիա Մարգարեն հուսահատված ինքը Հեզաբելի ընտածքից փախավ իր անձի ազատման համար եւ Կորեբի ճամփան բռնեց, այնտեղ իր մեռնելը ուզեց, բայց դերոջ հրեշտակ եկավ, շոտ հացեր բերավ, արաբի հացեր եւ ջուր բերավ մի գուշ, ասավ ելիր գեր խմե եղտարիք ճամփատ հերույ է։ Երբ ասորիները եկան Եղիսեն բռնելու, դերը իր հրեշտակների բանակը ղրգեց, եւ բոլոր ասորվոց բանակը շրջապատեցին։ Այն ժամանակ, երբ որ Եղիսեի ծառայի աչքերը բացվեց եւ տեսավ լեռների վրա հրեղեն գարքեր կային, լեցուն, հրեշտակների բանակ կար, որոնք շրջապատել էին ասորիները։ Դերոջ հրեշտակը մի գիշերվա մեջ
Ասորական 185 հազարանոց բանակը մեկ հրեշտակը հարվածեց ու երբ որ արավոտ ելան բոլորը մեռած էին արդեն Երբ Դանիել մարգարեն արյուսների գու բնետվեց դերոջ հրեշտակը գրգվեց եւ նա արյուսների բերանը փագեց եւ չկարողացան Դանիելին վնասել Հրեշտակը եկավ եւ Հովսեփին ասեց. Մանուկը առ եւ Եգիպտոս փախի եւ մնա այնտեղ։ Մոգերը հրանք վերցրին հրեշտակի կողմից, որպեսզի հերովտեսի չգնան, ուրիշ ճանապարհով գնան։ Հիսուս անապատի փորձությունից հետո հրեշտակներ եկան եւ իրեն սպասավորություն գնեին։ Երբ խաչելության ժամանակը եկավ Գեցեմանիի մեջը եւ ծանր բահի մեջ էր Հիսուս եւ արյուն եւ քրդին կաղոթում էր հրեշտակ մի եկավ եւ գզորացներ զանիկա Հրեշտակ մի եկավ երբ որ Պետրոսը բանդի մեջ էր բանդից ազատեց շղթաները թափվեց դռները բացվեց եւ ինքը ազատ դուրս արձակվեց Հրեշտակ մի ասեց Պողոսին երբ որ Հրոմեին գնում նավագործության բռնվեցին նավը պիտի խորդակվեր հրեշտակը ասեց մի վախեցիր սողոս քեզ պիտի վնաս չլինի նաև քեզ հետ եղող մարդկանց էլ Որդի մարդո եւ փորգայ իր հրեշտակները պիտի ղրգե մեծաձայն փողով ու պիտի ժողվեր իր ընդրյալները 4 սովերեն Մատթեոս 24 Որդի մարդո երբ կա իր հրեշտակները պիտի ղրգե ու բիդի ժողվեն անոր թակավորություն բոլոր գայթակղությունները։ Դեր Հիսուս երկինքեն հայտնվելու ադեն, որպես ինքը դերոչը զորավարը, զորավոր հրեշտակներով բիդի գա և բորբոկած կրագով վրեժ բիդի արմի բոլոր անաստվածներից և բոլոր նրանցից, որոնք Հիսուսի ավետարանին չեն հնազանդվում։ Երբ որ մեր մահվան ժամանակը գա, մենք պետքություն ունենք Աստծո բարի հրեշտակին, մեզ ծառայող հրեշտակին, որպեսի մեզ խաղաղությամբ այս չար ուժերի մեջից ազատությամբ, հեշտությամբ անցկացնի և մեզ հասցնի Աստծո արքայությունը, երկինքը։ Դուք գիտեք, որ հիմա օդի իշխանը Սատանան իր զորքով այս օդի շրջանն է, բյուրավոր չար հրեշտակներ և դևեր կան այնտեղ, մենք հիմա հեշտությամբ նրանց մասին կարող ենք խոսել, բայց նրանք շատ զորավոր են մեզանից, և մենք պիտի չկարողանանք նրանց մեջից դուրս գալ, եթե Աստծո հրեշտակը մեզ իր զորությամբը նրանց մեջ չանցկացնի։ Ուրեմն այս չափով վերջացնենք դերոջ հրեշտակների մասին, ծառայող հրեշտակների մասին։ Դերեք ամենահաջորդ անգամ ձեզ հետ կխոսենք հատուկ մի գարքի հրեշտակների մասին, որոնք իրենք բանդարգված են դարդարոսի մեջ և այնտեղ պիտի մնան մինչև դադաստանի օրը, այսինքն ջերմակ աթոռի դադաստանի օրը, որպեսզի նրանք դադվեն։ Մենք հաջորդ առիթով դրանց մասին կխոսենք, թե նրանք ովքեր են։ Դեր օրդնի ձեզի, ուրեմն մենք ինչի պետքություն ունենք, մենք ինչի պետքություն ունենք, մի միայն Քրիստոսի, մի միայն Քրիստոսի, ամուր բռնենք Քրիստոսը, եթե ոչ, մենք վտանգի տակ կլինենք, դեր օրդնի ձեզի ամեն։